Բարև ձեզ։ Ես Զարուհի Հովանիսյանն եմ, ներկայացնում եմ Հայաստանի Ալյանս Ֆրանսես կազմակերպությունը։ Ալյանս Ֆրանսեսը ֆրանսերեն լեզվի դասընթացների եւ միջազգային միակ քննական կենտրոնն է Հայաստանում։ Մենք առաջարկում ենք լեզվի դասընթացներ բոլոր տարիքային խմբերի համար, սկսած 6 տարեկան երեխաներից։ Միջազգային քննություններն էլ իրենց հերթին նախատեսված են տարբեր տարիքային խմբերի համար։ Ինչպես երեխաների, դեռահասների, այնպես էլ ավելի մեծ լսարանի համար։ Քննությունները հանձնում են բոլոր ցանկացողները, երիտասարդները, ովքեր մտադիր են սովորել ուսումը շարունակել Ֆրանսիայում կամ ֆրանկոֆոն այլ երկրներում, էմիգրացիայի համար են նույնպես քննությունները մեզ մոտ հանձնում։ Դիպլոմները տրվում են Ֆրանսիայի կրթության նախարարության կողմից։ Մեզ մոտ նաև մենք բացի լեզվի դասընթացներից առաջարկում ենք նաև քննական քննության նախապատրաստական դասընթացներ, մասնագիտացված դասընթացներ, օրինակ ինչպես կարող եք տեսնել միջազգային հարաբերություններ եւ դիվանագիտական ֆրանսերեն։ Իդեպ այդ ծրագրի շրջանակներում աշխատում ենք ԱԳՆ-ի հետ։ Այդ ծրագրի շրջանակներում տարբեր նախարարություններից եւ ադմինիստրացիայից վարչական կազմի աշխատակիցներ մոտ տարեկան 80 քաղ աշխատող ֆրանսերենի մասնագիտական դասընթացներ է անցնում Ալյանս Ֆրանսեսում։ Ունենք համագործակցություն նաև բժշկական հաստատությունների հետ, այսինքն առաջարկում ենք նաև բժշկական ֆրանսերենի դասընթացներ, տուրիզմի եւ հյուրանոցային գործ, այսքանը մասնագիտական դասընթացների մասով։ Նաև առաջարկում ենք հայերենի դասընթացներ օտարազգիների համար եւ նրանց ընտանիքների համար։ Ունենք տարբեր համագործակցություններ, որոնցից ամենակարևորներից մեկը մեզ համար թերևս Հայաստանում ֆրանսիական համասարանի հետ համագործակցությունն է, որտեղ Ալյանս Ֆրանսեսը հանդես է գալիս որպես արտաքին գնահատող, հայ, կարելի է այսպես արտահայտվել։ Ֆրանսիական համասարանի ուսանողները հանձնում են B2 մակարդակի քննություն եւ ստանում են դիպլոմ։ Մեզ մոտ դասընթացների արժեքները մաչելի են եւ հասանելի են բոլորին։ Երեխաների դասընթացները սկսում են ամսական մոտորապես 14-16,000 դրամ են, իսկ մեծ ավելի տարիքով լսարանի համար տարբեր տարիֆային առաջարկներ կան, հա, ամսական 25,000 դրամ եւ 36,000 դրամ։ Դասերի հաճախականությունը շաբաթական 3 անգամ է, 2 ժամ տևողությամբ յուրաքանչյուր դասընթացը։ Քննությունների արժեքները տարբեր են, նայած թե ինչի համար եք հանձնում, հա։ Դելֆ քննությունները սկսում են 20,000 դրամից, 20,000 դրամից սկսում են երեխաների եւ դեռահասների համար նախատեսված քննությունները եւ 20-ից մինչեւ 100,000 դրամ կարող են հասնել։ Նայած ինչ քննություն եք հանձնում, ինչ նպատակով։